Ինչի Ռոնալդու։ Կամ ինչի է Ռոնալդուն ուժեղ։ Նախ ես օրինակ քո կարծիքին համաձայն չեմ լինելու, բայց հիմա Դե չասեմ։ Չէ, ուզում ենք լսենք մեր կան 4 հոգի սիրում են Ռոնալդուին։ Մեր դիտողներից։ 6 հոգի են նայում։ Տնեցիկ, մաման, պապան, մաման, պապան ու վсё։ Այսինքն մամաներն ու պապաները սիրում են Ռոնալդուին։ Էսի փակ լինկով տալիս։ Փակ լինկով տալիս։ Չէ, լավ, ինչի Ռոնալդու։ Ես նախ որ ֆուտբոլ սկսել եմ սիրել, եղել է Եվրո 2004-ի եզրափակչից սկսած, երբ որ Պորտուգալիան պարտվեց Հունաստանին։ Հունաստանին ու Ռոնալդուն դեռ տենց թինեյջեր տենց վիճակում էր ու լացում էր, այդ ինձ հետաքրքրեց ինչի է լացում, էլի, ես իհարկե ժամանակ 10 տարեկան էի ու հետո սկսեցի United-ին համակրել, հետո անցա Ռեալի։ Ինչու Ռոնալդու, որովհետև նախ Ռոնալդուին շատ-շատ եմ ուսումնասիրել, Ռոնալդուի կյանքը։ Իհարկե Մեսսին էլ եմ ուսումնասիրել, բայց Ռոնալդուն ինձ համար այլ օրինակ է, որովհետև ասում են կա տաղանդ ու կա աշխատասիրություն, իհարկե երկուսն էլ ունի Մեսսին, Ռոնալդուն էլ երկուսը ունի, բայց Ռոնալդուն աշխատասիրության շնորհիվ է հասել այս մակարդակին։